Դեպքը տեղի ունեցել մայիսի 11-ին, ինչպես արդեն նշվել է, երեկոյան ժամը 17:10-ին մանկաբարձական բաժանմունքի ընդունարան տեղափոխվել է հղին, կանգատվելով սուր ցավերից, որովայնի աճ շրջանում, արյունահոսությունից, դժվարաշնչությունից և հեղուկային արտադրությունից դժվար շրջանում։ Անմիջապես կատարվել են անհրաժեշտ բոլոր կլինիկոլաբորատոր հետազոտությունները, հրավիրվել է հերթապահ անեստեզիոլոգը, մանկաբուժը և րոպեների ընթացքում որոշվել է, որ պետք է հղին ծննդալուծվի կեսարյան հատման ճանապարհով շտապ կարգով։ Հղին անմիջապես տեղափոխվել է վիրահատարար հետևյալ ախտորոշմամբ՝ հղիություն 36 շաբաթական, որովայնի թափանցող վնասվածք, արյունահոսություն, պտղի դիստրես։ 17:20-ին կատարվել է երկայնաձիգ լապարատոմիա և դուրս է բերվել 1 կենդանի անհաս նորածին իգական սեռի 2450 գրամ քաշով, 48 սմ հասակով, ըստ ապգարի գնահատվել է 6-8 միավոր։ Երեխան դուրս բերելուց հետո արդեն ախտորոշվել է արգանդի թափանցող վնասվածք, որը վերականգնվել է և երեխայի ձախ հոնքի շրջանում մոտ 5 սմ երկարությամբ վնասվածք։ Երեխան տեղափոխվել է նորածնային բաժանմունք, որտեղ ստացել է առաջին բուժօգնությունը և հետագա ավելի մանրակրկիտ հետազոտման և ճիշտ բուժման նպատակով տեղափոխվել է համապատասխան մասնագիտացված կլինիկա։ Արդեն իսկ հրավիրված վիրաբույժի կողմից հաշվի առնելով դեպքի սպეციფիկան և վերքի խորությունը կատարվել է որովայնի ներքին օրգանների ռևիզիա և ի ուրախություն բոլորիս որևէ վնասվածք, որևէ այլ տրավմա ինտրաօպերացիոն չի հայտնաբերվել։ Արյան ընդհանուր կորուստը գնահատել ենք մոտ 1 լիտր 100 մլ և ծննդկանը տեղափոխվել է ինտենսիվ թերապիայի պալատ։ Այսօր գտնվում է հետծննդյան բաժանմունքում, ստանում է համապատասխան բուժում։ Երբ դուրս կբերվի։ Կարծում եմ մոտ օրերս։ Ամեն ինչ ընթանում է ըստ պլանի, կարծում եմ մոտ օրերս։ Դուք ասել եք, որ 7 րոպեում եք սկսել վիրահատությունը, դա սովորաբար այդպես է լինում, ո՞նց է։ Սովորաբար չէ, բայց քանի որ դեպքը շատ սպეციფիկ էր, շատ ոչ նման մնացած բոլոր դեպքերին, ինչքան եւ տեսել ենք, կարդացել ենք, բայց նման բան, որ հղիկի նկար ու նման վնասվածքով ու որ նշում էր այդ հատվածից պտղաջրերի արտահոսքից, դա մի քիչ մեզ բնականաբար ստիպեց, որ ավելի արագ կողմնորոշվել, ճիշտ որոշում կայացնել, չհապաղել, որի արդյունքում մենք ունենք առողջ մայրիկ եւ երեխա։ Դուք մենակ չեք եղել։ Ես մենակ չեմ եղել, մենք հերթապահում ենք բրիգադով ի շնորհիվ մեր մանկաբարձական թիմի, որտեղ ես եմ եղել, ինձ օգնական բժշկուհի Անահիտը եւ Դունամալյան Արամայիսը, որը այս պահին այստեղ չի, մենք ունեցել ենք շատ լավ անեստեզիոլոգ, մանկաբույժ, այսինքն թիմի աշխատելու շնորհիվ մենք այսօր ունենք այս արդյունքը եւ բնականաբար դեպքի մասին անմիջապես տեղյակ է պահվել Էրեբունի բուժկենտրոնի գլխավոր տնօրեն պարոն Մանուկյանը, Անդրանիկ Պողոսովիչին անմիջապես ահազանգվել, որպեսզի բոլորը լինեն տեղեկացված, քանի որ նման դեպքեր իրոք քիչ ենք հանդիպում կամ չենք հանդիպել միգուցե։ Իսկ ծննդկանի վարքը ինչպիսին է։ Շատ ադեկվատ, ինքը ուղղակի ցավերը շատ արտահայտված էին, անմիջապես ինչ հարցեր մենք ունեինք իրեն տալու, անմիջապես տեղեկացված իր մասին, հնարավոր բարդությունների մասին, շատ լավ շփումը ստացվել է եւ մինչեւ այսօր էլ։ Դեպքը ոնց տեղի էր ունեցել, նույնությամբ ինքը հենց միանգամից պատմել է մեզ, ի շնորհիվ դրան որը մեզ շատ իհարկե իրենք էլ չեն հապաղել, իրենք էլ են անմիջապես դիմել եւ մենք էլ անմիջապես արել ենք, ինչ պետք է անեինք։ Սպասել էր, որ երեխան այդպիսի վնասվածքով։ Բացարձակ, դա մեր համար շատ անակնկալ էր, որովհետեւ երբ արդեն երեխան երբ ես հանեցի, ինձ ավելի շատ անհանգստացնում էր հասկանալու արգանդի թափածակում ինչպիսի տեսք ունի, եկան եւ ասեցին, որ քունքի այդ հոնքի շրջանում եւս կա վնասվածք, որը եւս մեկ հրաշք էր կարծում եմ, որովհետեւ դրանից բացի ուրիշ վնասում չկար։ Բժշկական դասագրքերում սա տեղ կգտնի որպես նախադեպ։ Ну, որպես սպეციფիկ տեք ամենայն դեպս կարծում եմ արժե նկարագրել։ Դուք անդադ կտրվածքն եք նշում, ինչ տարբերություն կա, մենք չենք հասկանում։ Տեսեք, սովորաբար երբ մենք պլանավորում ենք վիրահատությունը կամ եթե հղին գտնում ենք մանկաբարձական բաժանմունքում եւ ինչ-ինչ պայմաններով էլի գնում ենք շտապ վիրահատության, մենք հիմնականում նախընտրում ենք կատարել
разрез по фանիշсիլու, ֆանիշսիլի կտրվածքով, հա, իսկ այս պարագայում, քանի որ մենք պետք է կատարեինք նաև որովայնի օրգանների ռևիզիա, մենք նախընտրեցինք երկայնաձիգ լապարատոմիա, որպեսզի վիրաբուժի գործը ավելի հեշտանա, ժամանակ չկորցնենք, ամեն ինչ արված էր նրան, որպեսզի ժամանակ չկորցնենք։ Այդ կրկնակի վիրահատության կարիք ինքը չի ունի։ Հուսանք չէ, այս պահին ամեն ինչ ընդհանուր է։